ունենք։ Ես նրանց բոլորին ամառական ճանաչում եմ մինչև իրենց հոդացավը եւ ամբողջ տեխնիկան գրեթե ձեռքով շոշափել եմ։ Ես ձեզ էի ցուցադրում, ես ինքս այդ բան անգիր գիտեմ։ Անկախությունը բացարձակ արժեք է, անկախության մասին ինչպես կարելի է հարց տալ։ Դա նույնն է, ոնց որ ասես, ինչ կարծիք ես ծնողիդ մասին։ Անկախությունը բացարձակ արժեք է, անգամ այս ծանր փորձությունների գնով, անգամ այս ծանր կենցաղի գնով անկախությունը քննարկման կարիք չունի։ Դա մարդու շնչելու, մարդու ապրելու, ծնվելու, սիրելու պես բան է անկախությունը։ Ամեն ինչի հավաքականությունն է անկախությունը։ Իհարկե, հեշտ չեղավ պահել այդ անկախությունը, հեշտ չեղավ հաստատել այդ անկախությունը եւ դեռ հեշտ չի լինելու ունենալ իսկական անկախություն։ Իսկական անկախությունը ըստ վարչապետի տնտեսական, հոգեւոր, սոցիալական ու մշակութային ծաղկուն վիճակն է, երբ ազգը ապրում է առանց կենսական խնդիրների շուրջ մտածելու։ Մեր պատերազմը հերոսության արյան դաշտից տեղափոխվել է տնտեսական դաշտ։ Եվ ցավալի կլինի, եթե մենք արյամբ ձեռք բերած հաղթանակները, նվաճումները տնտեսական դաշտում չկարողանանք ամրապնդել։ Այն նույնքան միասնականություն է պետք նաև տնտեսական դաշտում։ Նույնքան միասնականություն է պետք նաև հոգևոր բարոյական դաշտում։ Մենք կորցրել ենք միմյանց նկատմամբ հավատը, հաճախ նաև, քիչ հաճախ, բայց նաև հարգանքը։ Պիտի վերականգնել այդ հավատը, պիտի վերականգնել այդ հարգանքը եւ պիտի միասին կարողանանք այս երկիրը հանել տնտեսական եւ հոգևոր զարթոնքի։